Ինքը գիտի, չէ, որ իրեն համենայն դեպս այդ ցանցային բողոքի ակցիաների, նաև այդ տեսարանները ապահովելով են բերել իշխանության։ Ինքը շատ լավ գիտի, չէ, ինքը ինչպես է եկել, չէ, որ ինքը քանի տոկոս ուներ Ելք դաշինքով ազգային ժողովը, ինքը դրանով չի եկել իշխանության։ Ինքը եկել է հատուկ քաղաքական պայմանավորվածությունների փուլով եւ այդ տեսարաններով, որ ցանցային բողոքի ակցիաներ էին։ Ինքը շատ լավ է հասկանում, որ նույն ձևով ինչպես իրեն բերել են, նույն ձևով էլ իրեն կարող են ճանապարհ դնել։ Լինի քաղաքական պայմանավորվածություն եւ լինի այդ ցանցային բողոքի ակցիաները, որին ի զորու չէ որևիցե մեկը դիմադրել։ Այսինքն ինքը հասկանում է այդ ամենը, որտեղ ժողովրդական ալիքին չեն կարող հակազդել որևէ դե, կերպ։ Հիմա եթե այդ տեսարանները լինեն նույն ձև, դա իհարկե կազմակերպված էր, ես չեմ կարծում, որ դա սպոնտան էր եւ ինքնաբուխ էր, ոչ թե չեմ կարծում, ունեմ նաև համոզմունք,